Barış'dır. Բարի բախտե։ Ներություն, այս տեսաշապավենը վաճառվում է։ Բա ո՞նց ծապես, թե ամեն ինչը վաճառվում է։ Ես էլ իմ կինոն եմ վաճառում, մեջը 64-ը դերև խաղում, լսած կլես, Միքայել Պողոսյան, էդ ես եմ։ Ներություն, բայց Միքայել Պողոսյանը ես եմ, սա էլ իմ տեսաշապավենը։ Ինչ ասի, լծիլո թանի ապտե։ Հանի, միաց, ես ես կատամ, կարողիտ պրոստա ապսոսա, դե դավայ ես տուս։ Միքայել Պողոսյանում, չէ մի Վիգեն Չալդերանյանն ես։ Ժողովուրդյան, Միքայել Պողոսյանը ես եմ, եթե չեք հավատու, խնդրեմ, պետերվարի 18-19, մարդի 4-ին, Eagle Rock Accidental College, ճիշտ ժամը 7-ին, Եկեք ընդե պարսկլի, թե ով ովը, ըտենց, դի դավայ։ Մենք նարեկացի ունենք, Հուճակ ունենք, Սայատ նովա ունենք, Հուճի կրաչ ունենք, բավոն ծապը, դողի մանան հայովա։ Բարևդես։ Բարև ապե։ Ինչ։ Հա։ Ուզում էիր բռնեիր ապե։ Հները որ չի, ասի ազատ անկախ փուչիկը պետի թռնի։ Ով ես ապե, ասա տենամ։ Ես Վիգեն Չալդրանյանն եմ։ Հա։ Հիշեցի ապե, ես ֆիլմի դիրիժորն ես։ Ոչ, դուք ուզում էիք ասել ֆիլմի ռեժիսյորը, բեմադրիչը, այո։ Չես կացանք ապե։ Ֆիլմի ռեժիսյորը։ Այլ ես ֆիլմի դիրիժորն ես ապե, բենք դերասան ուրը, գար մեզ մեկի չխնդացրն էր։ Որ դերասանը։ Դեն ցիլոյով ինտելիգենտ են վրացներ Միքայել Պողոսյանը ես եմ։ Գիտեք, մենք Միքայելի հետ միասին Երևանից մտանք Լոս Անջելես եւ բեմի ետնամասում նա կորավ, բայց ես հույս ունեմ, որ նա դեռ պիտի հայտ։ Ապե, չկորավ, այլ վաղցավ, դի տարբեր բաներ են ապե։ Ես իրան ժամ էի դերել, որ ներկայանաստե ապե, որ ճշտով ջոգինգ թե ովով ապե։ Դենենք դե Միքայել Պողոսյանը ով է, ժողովրդյան, հիմա ջոկիկ, որ Միքայել Պողոսյանը ես եմ, պրոստը մականունս համազասպ այդ կամ բար։ Համազասպ, ես խնդրում եմ, ժողովրդին տիրույմացության մեջ մի գցեք։ Ինչ եք կարող լինել Միքայել Պողոսյան, որովհետև դուք համազասպ եք նախ, և հետո դուք պերսոնաժ եք, դեր եք, Միքայել Պողոսյանը կերտել է ձեր դերը, կերտել է ձեր կերպարը, հասկանում եք։ Ինչը սա կարտե ապե։ Դուք ինչ ճիշտ չհասկացաք, համազասպ, Միքայել Պողոսյանը կերտել է ձեր կերպարը։ Կերպարը սա կարտե ապե։ Հրաշյան, հանգի ծավը տան, չեմ խպի այդ ծավը տան, մերկու բարասին պրսնի գնա, եվ։ Ընկեր դիրիժոր, կրանք դուս գանք երկու րոպե, վրազ բերատի գործով։ Այո, բայց ոչ հիմա, ներկայացումից հետո ժողովուրդը հավաքվել է։ Դեր վաղցար, կարողա դել ես ինտիլիգենտ ապե, մի րոպե զանգ եկավ։ Այո, պատասխանեք։ Հելո,
Yeah, parom berçik, ya. Very good. Yeah. Ela miro pe polis bonosim ye. Chas katsin karogom enk ste muken kte shum gordi vra yenk. Ape inch metelem los halasumem zer bolor mtahokutyunere hanzmek mezi. Yes el mer bolor mtahokutyunere hanzmelem zesi ape. Don't worry, Ahmed. I don't care mi vont uzumes takis dusari ara esi Amerika ape, babo. Devrem good luck ape, bye. Ara serang sakha pnavat nara. Amazas. Ինչպես տեսնում եք, դուք սիրված կերպար եք այստեղ Los Angeles-ում եւ արդեն 2 տարի է ինչ գտնվում եք Los Angeles-ում։ Ես կարծում եմ հանդիսատեսը հետաքրքրված է եւ հետաքրքիր կլինի, եթե պատմեք, թե ինչ հաջողությունների եք հասել այս 2 տարվա ընթացքում այստեղ Los Angeles-ում։ Խիբդից է Շերևում ապա։ Իսկ ինչ պետք է Երևան։ Ես հենա ինչ անեմ, կաստում շալվարներ ունել դուսում։ Դուք նա նկատի։ Ապա գոհեմ, այս 2 տարվա մեջ լավ ոտի եմ կանել։ Ցավը տանեմ այս երկրի, ապա։ Դեստե սախ գիտեն նոր որ եկել է ապա Մայկատրուսիկի բիզնես է անում, բայց դա ընդի համար ապագա չէր ապա։ Այո, քոթոնից։ Բաբուն, դեսի Ամերիկա է, երեք կարողա դաուն լես, հետո 10 խփես ապն ապա։ Ընդի հետ էլ նույնն է եղավ։ Պատմեմ լսի ապա։ Այո, այո, ուշադրի լսում ենք։ Ուրեմն հրավիրված էին գերոջս փուչուր աղբոր հարսնիկին։ Կերան խմին քեֆս լուլ։ Արա ոնց եղավ մի հատ երկասի։ Տենց պրծով գնաց մի ուսորը նստած հայթել է ժամեմ նայում ապա։ Մեկի ընձի ցույց տվին ու ասին հայ գաղութի սիրված երկիչ համազած։ Օ՜, դա մեզ պատիվը։ Արա խառնվա իրար ասի ինչ օին են գլխից խաղում, ասի տուճը զանգեմ տարիներով փորձառու պաստաբան Դերջիկյանին ու իմ մտահոգությունները հանձնեմ իրան։ Դարձիպես ինքն էլ քաղաքում չէ, թռած էր ապե։ Մի սորը նստած էլի հայտել է ժամեմ նայում, ապա մեկը էլի ընձի ցույց տվին, ես անգամ ասին հայ երկի անզուգական մեկնաբան համազար։ Օ՜, բարձրագույն պատկին է գալիս։ Ու ես դե բարի ապե, որ Պոլնի խոտ ապնեմ։ Այո, այո։ Դենց ապե։ Ապե, մեր մշակույթին պետք է տեր կայնենք, ապե։ Այո։ Օրինակ դու դիրիժոր ես, ապա կինո ես նկարում։ Այո։ Ես է կոմպոզիտոր տղայ եմ, երկեր եմ գրում, ապա բա ո՞նց։ Ու քանի որ անունս մնաց հայ երկի անզուգական մեկնաբան, ապա որոշեցի բոլոր հայ գրողների բանաստեղծությունների հիմքի վրա երկեր գրեմ, ապա բա ո՞նց։ Օրինակ ովա կարդում Նարեկացի։ Այո, հիմա քիչ է։ Հիմա իմ երկերը լսում են, ապա ու ջոգում են ինքը ովա։ Բավոնտ, ես վերջի երկսե գրել եմ Գյոթեի բարերում։ Ապե դու գիտեիր, որ Գյոթեն հայ է։ Ոչ։ Դիմացի ապե, որ Գյոթեն հայ է, Պոլնի խոտ ապե։ Երկեմ լսել։ Իհարկե, ես կարծում եմ հանդիսատեսը հաճիկով կլսի ձեզ։ Հայ գաղութի սիրված երկիչ համազաս։ Ուրեմն, thank you։ Ուրեմն, երաշտյունը համազաստի, խոսքերը Գյոթեի, տարերը մեսրով մաշտոցի։ Նվիրում եմ ընկերոջս փուչի քրաչին։ Ցավը։ Ձեր ցավը տանեմ իմ ժողովուրդ։ Սիրուն աղջիկ, հերիք ինձ տանը ձեզ, աման, աման, շուրթերդ կարմիրար, կոնյակ ես խմե, Konyak is khame
Закуски тяба-я-я-я-баб. Хмацет коньяк. Закуски тяба-я-я-я-баб. Кшерцере куны чунем ярчаны кесамал. Ярчаны кесамал. Кшерцере кун чунем ярчаны кесамал. Ярчаны кесамал. Пашхараман яка сират яриш чыгыта. Ди пашхараман яка сират яриш чыгыта. Де ари анасва сахчи хэхч гьотэйн ми танжи. Хайя хайин чи танжи. Де ари айша нахчи хэхч гьотэйн ми танжи. Хайя хайин чи танжи. Այեր կյան զուգական մեկնաբան համազաս։ Thank you. Ապը դե ես թրա, կես բայ չեմ ասում կանդիպենք Երևան, որովհետև գալու եմ գաստրոլների համալիրում ապը, եղա։ Այո։ Մենք սպասենք ձեզ Երևանում։ Ինչ ասում։ Հաջողություն։ Ուրեմն կադիլակը քաշի չորի փոդի մոտ գալ։ Սիրելի բարեկամներ, ես կարծում եմ, որ ոչ միայն ես եւ համազասպը կհանդիպենք Երևանում, այլ կգա մի օր, այդ երջանիկ օրը, երբ մենք բոլորս միասին կհանդիպենք Երևանում։ Իդեպ բոլոր նրանց, ովքեր ազգականներ ունեն Երևանում, Հայաստանում, ես կուզեի ասել հետեւյալի մասին, որ խնդրում եմ ձեզ, շատ եմ խնդրում, մի անհանգստացեք եւ մանավանդ մի հավատացեք բոլոր այն բամբասանքներին, թե իբր Հայաստանում ամեն ինչ շատ վատ է։ Ինքներդ դատեք։ Ինչպես կարող է լինել վատ մի երկրում, որտեղ բանաստեղծները դառնում են կառավարության անդամներ, իսկ նախկին կառավարության անդամները դառնում են բանաստեղծներ։ Ահա այսպիսի մի ներդաշնակություն է տիրում այդ երկիր դրախտավայր Հայաստանում։ Իդեպ նման բան չի դիտվել ամբողջ հայոց պատմության մեջ, սկսած Գրիգոր Լուսավորչից մինչև Լևոն Լուսամարիչը։ Հավանաբար կանխատեսելով այսօրվա վիճակը, մեծ ազգային բանաստեղծը ժամանակին գրել է. Միթե վերջին պոետն եմ ես, վերջին պոետն այս երկրի։ Այսօր իհարկե ես կուզեի նրան պատասխանել. «Այո, ցավոք սրտի վերջին պոետն էիր դու, վերջին պոետն այս երկրի», բայց Ավետիք Իսահակյանի արձանի մոտ Երևանում շարունակվում է ազատ բանաստեղծների ելույթը, խնդրեմ համոզվեք։ Իսկ այժմ ես ուզում եմ ներկայացնել ձեզ, ուր որ է նա հիմա կշամանի, իմ արվեստակից ընկերոջս, ըստիս շատ տաղանդավոր եւ մեծ բանաստեղծի, որը տարիներ ի վեր շարունակ հալածված է եղել մեր տոտալիտար երկրում, բայց ինչպես բնորոշ է իսկական պոետին, նա չթուլացավ եւ չնայած որ այսօր նա ստանձնել է բարձր պետական պաշտոն, նա մնում է, շարունակում է լինել մեծ պոետ քաղաքացի։ Եվ այսօր նրա երկերը ավելի արդյական են, ավելի հասկանալի են։ Ես կարծում եմ, որ նա այսօր մեզ համար կկարդա իր վերջի բանաստեղծություններից, որը կոչվում է հերոսական բալադ, շատ հետաքրքիր գործ է։ Ինձ թվում է, ահա նա ժամանեց, Գաբրիել Դանիել։ Այնքան
Ինչ է պատահել։ Ես եկավաղում իմ ամբողջ բանաստեղծություն, ես չեմ աշխալում, դուք ես ձեր, չե կարզում։ Ներողություն, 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 ժողովրդին թուրի մասսան մեզ չգծեք, խնդրում եմ, մի խանգարեք մեր ներկայացումը, այս ֆիլմում, Երևան Լոս Անջելես ֆիլմում, ոչինչ աղավաղված չէ։ Բոլոր կերպարները Երևան Լոս Անջելես ֆիլմի վերցրած են իրական կյանքից, այնպես որ Ներողություն, դուք ես ֆիլմի ռեժիսորն եք։ Այո։ Ռեժիսոր, բեմադրիչ կներեք արտահայտությանս համար։ Իսկ է դերասանը ուրա Միքայել Պողոսյանը։ Միքայել Պողոսյանին այսօր բոլորն են որոնում։ Գիտեք, մենք Երևանից մտանք Լոս Անջելես, նա բեմի ետնամասում կորավ, բայց հուսով եմ, որ նա դեռ կհայտնվի։ Ես հաշկացա։ Ինչ։ Դուք ժորահավակից եք, փախե եկել եք Լոս Անջելես։ Ես ժամանում եմ, ոչ ձեզ այրոպորտում չբռնեցի, բայց դուք աբուրսուն եք։ Բայց ո՞վ պետք է մեր հայրենիքի սահմանները պաշտպանի։ Ո՞վ պետք է Ղարաբաղում կռվի։ Ես։ Ամոց։ Մենք հյուրախաղերի ենք եկել, մենք չենք։ Լսեք, վերստեք դեմոգոգիան։ Չեք թողում ոչ։ Այ Աշատ Արվեստագ է, բայց դուք չվախեցաք իմ պաշտոնից։ Ոչ, դեմոկրատ։ Ես բախտը բերելա, որ ես ես պաշտոնը կոմունիստների ժամանակ եմ ծածել, եթե ես ձեզ քյուր կտայի դեմոկրատիան որնա։ Ես ես դեմոկրատիան։ Ամոց։ Դուք չեք թողում, ես մի խոսք ասեմ, ես լքում եմ բեմը, թողում եմ ձեզ մենակ։ Եկեք, այս ֆիլմում ամբողջովին ամեն ինչ աղավաղված է։ Նախ իմ անունը ոչ թե Դանիել Գաբրիել է, այլ Գաբրիել Դանիել է։ Նույնիսկ ազգանունը հայրանունից չեք տարբերում, իսկ անունը Գևորգ է։ Հետո այս ֆիլմում ամբողջովին աղավաղված է իմ հերոսական բալադը, որի համար ես ստացա ներքին գործերի նախարարության հատուկ գրական մրցանակը։ Դուք տեսեիք, թե ոստիկանները դահլիճում ինչպեսի հուզմունքով էին լսում իմ բանաստեղծություն, ամեն մեկի աշխիղ արդյունքներ էին կախված։ Իսկ դուք կիսաղում եք, ոչ ձեզնից ոստիկան չի ստացվի, ամոթ։ Իսկ հիմա ես ուզում եմ կարդալ իմ նոր բանաստեղծությունը։ Ներողություն, դահլիճում ոստիկաններ կան։ Ոստիկաններ կան դահլիճում։ Եթե կան, ես խնդրում եմ չհուզվեք։ Եվ մի խնդրանքել ունեմ, որ ես կարդամ լավագույն կտորների վրա, խնդրում եմ ծափարություններ չլինի, որտեղ դա կսեղի ինձ, հասկանում եք, այս բանաստեղծությունը գրված է մի շնչով, եւ մի շնչով էլ պետք է կարդամ, նախորդ շնորհակալ եմ ձեզ։ Շաում տղանա, բալիկ ջան, ջաջային չէ խանգարես, շա քո համար շատ հիշարժան օրա, հիշի։ Ես իմ անուն Հայաստանի, կներեք, ես ես եմ գրե, սա արգելված բանաստեղծությունը։ Ինչու եք լիզաղում։
ոչ մի բան չկա ճիճաղելու, չխալվել չէ։ Հա, ուրեմն ջոն անկախության, լրություն։ Լսիր, իմ ընկեր, խորանջող ընկեր, դու դանդաղ քայլերով մի քայլի, այդ ես եմ, ես, քայլում են կուրջ, այլ քարքաշյար, երիտասարդ և ծելունի, տես, հայրենի հզոր աշխար, խիզախ ու քաշ որդիներիտ, արդուն ենք միրտ, գիսել ու զոր, հարսար և զգաշտ, Հայաստանի սահմանը պաշտպանելու քայլով արշ։ Ահա տեսեք, քայլում ենք մենք, գուրուչի տակ, մեր դրոշի տակ, ասում ես զու, ուր են նրանք, ուր են նրանք, ասում ես զու, ուր են նրանք, դեր ես շատ գիտեմ ուր են դրանք։ Լսիր, իմ ընկեր, խորանջող ընկեր, դու դանդաղ քայլերով մի քայլի, այդ ես եմ, ես, իմ երկը քնավեր և երաշկանցի, իմ երկը օրորող և նազնականցի, ոսկի դահլիճներին նասազականցի, որնում է քամին, ողբ է մրմնջում, այս զազանզամին մի ձայն է հնչում, անկախություն, բրունցքները վեր, անկախություն, առաջ դեռս թող կտամսեն, ես պիտի դուրս գամ դեպի հրապարակ, ես պիտի գոչեմ, պիտի բողոքեմ, ինչա, ինչ, Ara zerçetas, aylandak! Ay tığa, şirun tığa, ures genum aypes menak, aylandak! İnçiu papuk ankognitlet, durses yeke an zamanak! Lesiri mınket, Հորանջող ընկեր, զու դանդաղ քայլերով մի քայլի, այդ ես եմ, ես, մեկ կա հազար արժե, հազար կա մեկ չարժե, տասը ծապի, մեկը կտրի, անուշ լեզուն մեղրիս կաղսը, համբերությունը կյանք է, մի խելքը լավ է, երկուսը ավելի, Մի ձերքը ծապ չիտա, անվախը մեկ անգամ է մերլում, վախկոտը հազար, այն ինչն է ինչը, հոտն անուս, ինքը կարվիր, կոտը պուս, ամոր ձմեր միս կանած, այվ ոտ սարնի մեզ սանած, ամեն անգամ նոր սարուն, մեր հանդեսն է ճարկանում, դե ով կասի ովա, ինչա, Լսիր իմ ընկեր, հորանջող ընկեր, անկախության դու տիտերնակ, դու դանդաղ քայլերով մի քայլի, կբրնեն։ Ժողովուրդը ինչպես է ընդունում իր ազգային պոետին, շնորհակալ եմ ժողովուրդը։ Ինձ ձեզ հետ մենք կհանդիպենք Երևանում, բեմադրիչ, այսինքն ոչինչ։ Ավելի քիչ ձեզ այրոպորտից կբերեն, կբռնեն, կբերեն ինձ մոտ։ Ստեսյուն առայժմ։ Ստեսյուն, ստեսյուն։ Քանի դեռ Միքայել Պողոսյանի կերտած կերպարներից որևէ մեկը դեռ չի խանգարում մեզ, Ես ուզում եմ օգտվել առիթից և իմ խորին երախտագիտությունը հայտնել ձեզ, սիրելի քույրեր և եղբայրներ Սփյուռքի, սիրելի մայրեր ու հայրեր, տատիկներ ու պապիկներ, որ այս շքեղ ու առատ երկրում դուք այնուամենայնիվ ապրում եք մայր Հայաստանի հոգսերով։ Այսօր ամեն երրորդ կամ չորրորդ անց Հայաստանում օգնություն է ստանում իր Սփյուռքի ազգականից կամ բարեկամից։
Այսօր Հայաստանի հազարավոր ընտանիքներ օգնություն են ստանում անհաշիվ բարեգործական ընկերություններից եւ կարեւոր է բացի այդ օգնությունից նաեւ որ այն անձը, որ արժանանում է այդ ուշադրությանը, նրա հոգին փառավորվում է, նրա հոգին լցվում է ջերմությամբ եւ այն գիտակցությամբ, որ այդ մի փոքր հողակտորում Հայաստան աշխարհ կոչվող եւ 4 կողմից շրջապակված նա այնուամենայնիվ մենակ չէ, որ օվկիանոսից այն կողմ նա ունի քույրեր եւ եղբայրներ եւ որ մենք բոլորս միասին կոչվում ենք աշխարհասփյուռ հայություն։ Արդ ամենակալ երկնային Տերը թող պահի ու պահպանի այդ ներդաշնակ միաբանությունը եւ ինչպես միշտ է եղել մեր ազգի համար իր բոլոր օրհասական պահերին թող նրա ամենափրկիչ ձեռքը միշտ լինի մեր ժողովրդի վրա։ Ու քանի դեռ ազգը չի կորցնում իր հումորի զգացումը, քանի դեռ կարող է ինքնակնդադաբար մոտենալ ինքն իրեն, քանի դեռ չի կորցնում ծիծաղելու ունակությունը, այդ ազգը երբեք չի կորցանդի։ Ամեն։ Միտք ունիմ Հայաստանի նոր քաղաքական գործիչներ շինել։ Վանո Ստամբուլցյանի ածանը մտածածն։ Ասենք ծիյու վրանը ստաց պերանել այդ չուրկը ասեն։ Պարոն Բարունակյանը հոսե։ Բոնժուր, միսիե, կոման սավա։ Բոնսուա։ Ապտի։ Ներողամիտ գիլնեք Հայաստանի մեջ հարբուս դացա։ Լոս Անջելես, աս Լոս Անջելեսը շատ սիրեցի։ Գիտեսնեմ փողոցներուն մեջ 60 հայեր, Հայաստանին մեջ ադիգա չիգա։ Հնդեղ ավելի շատ ածանը եվ շենգեր գիտեսնած, անանքը։ Աս երկու դարվան մենջ իչպես խոստացած էի, բանո Ստամբուլցյանը շինեցի Երևանին մեջ։ Սանք չիյու վրանը ստաց, պերարելալ չիր պիտի հոսեր, շագան շինել են երբ պարզվեցավ, որ Հայաստանին մեջ չիր չիգա։ Այո, դրա մասին բոլորը գիտեն, որ Հայաստանում ջուր չկա, էլեկտրակայան չկա։ Որոշումը այն, որ ջուրի փոխարեն պերանեն գրակ թափը։ Եվ ինչպես հաջողվեց։ Երկը պարզվեցավ, որ Հայաստանին մեջ քաս չիգա։ Այո, ճիշտ է, գազ չկա։ Հիմա ածանը կանգնած է պերանը փած։ Ժողովուրդն էլ տակը գեցած է, ինքը սպասեր, որ պերանեն չուր թափե, որ լոգնալ, կամ էլ գրակ թափե, որ դակնալ։ Ժողովուրդ։ Առողջություն, առողջություն, պարոն Բարունակյան։ Ստացվեց։ Այո։ Մյուս անգամ։ Ամա ես լսած եմ, այո, որ ջուրի եւ գրագի փոխարեն քաղաքային գոյուղին միացրած են։ Թե հիմա պած պերանեն ինչ պիտի թափի ժողովրդի գլխին, չեմ գիտեր։ Այս ծափահարությունները վկայում են, որ ժողովուրդը հասկացավ, թե ինչ պիտի թափի։ Անանք է։ Պարոն Բարունակյան, ձեր կերպարը նույնպես շատ սիրված է Լոս Անջելեսում, ժողովուրդը շատ սիրում է ձեզ։ Գուցե պատմեիք ձեր նոր ծրագրերի մասին, երկու տարի է մենք չենք հանդիպել ձեզ հետ։ Օրինակ, մեկը գա Լոս Անջելես, որին կուզեիք շինել։ Արցանը։ Հարկավ արցանը, իհարկե արցանը, դիմականդակ արցանը, մոնումենտը, բայլին։ Ոչ։ Ոչ։ Աս անգամ ինձի պիտի շինեն, Հոլիվուդին մեջ,
Museum. Oh, Wax Museum. Lezzate. Adi gap mets padive, pare maronakyan. Hemi vera kangnats peranesal yerk pidi tape. Ayo ayo. Pare maronakyan. Yes, Parisin mets grand opera yerkem. Ayo. Yev Fransayin mets amenen haytni yerkishna. Anke. Այո, մենք գիտենք դրա մասին։ Աչքես մի։ Առողջություն, առողջություն։ Զարմանալի չէ, որ Հոլիվուդի վրա Wax Museum-ում պետք է դնեն ձեր կերպարը եւ ձեր բերանից պիտի երկ հոսի, երկ թափի։ Գուցե հենց այդ երկը այսօր ցուցադրեիք մեր հանդիսատեսին, պարոն Բարոնակյան։ Ասպարագային մեջ արի անգարելի փաստ։ Ինչու։ Ես չեզի զիվը հարբուկ ունի։ Պարոն Բարոնակյան, ձեր նման մեծ երկչի համար, մեծ արվեստագետի համար կարծում եմ, որ հարբուխը չի կարող խոչընդոտ լինել։ Ժողովուրդը պահանջում է եւ խնդրում է։ Շադավոր։ Շադավոր, բայց ես ցեզից գշացի։ Այո, հայ գաղութի սիրված քանդակագործ եւ երկիչ պարոն Ժիրայր Բարոնակյանը։ Մաեստրո։ Chatsy harbu kunim. Bravissimo, պարոն Բարոնակյան. Առողջություն. Պարոն Բարոնակյան, դուք վատ առողջ եք, ես կուղեկցեմ ձեզ, մեր ներկայացումը շարունակվում է Երևան, Լոս Անջելես, Երևան. Մեն Երևանում բացեցին Չինաստանի առաջին դեսպանատունը։ Դեսպանատունը։ Հետո Չինական դեսպանատունը։ Դեսպանատունը։ Չուանսի։ Հետո Չինական դեսպանատունը կբացվեն ձեր մայրակակարահ։ Ձեր մայրակակարահ։ Չուանսի։ Ձեր մայրակակարահ։ Բոլոր փողոցներում և արքայում մեր ժողովուրդների սերն ու բարեկամությունը գալիս է դարերի կոտքից։ Այստեղ մենք համոզվեցինք,
դրանում տեսնում ենք, որ հայերը բոլորի ճակ սիրում են մեր մայրիկների։ Անընդհատ մեզ ասում են «մամատ»… Անընդհատ մեզ ասում են «մամատ»… Չուանցի… Անընդհատ մեզ ասում են «մամատ»… Մենք միանում ենք հայ ժողովրդի պայքարին և գտնում ենք, որ Արցախն էլ ու Ղարաբաղն էլ մերն են։ Եվ վերջում ուզում եմ ասել… Մի հայ չինացի գիտնական ասալա, ով ինչ կերալա խմալա, հալալա, չուանցի։ Բարեկամներ, վերջերս Երևանում բացվեց Միացյալ Իսլամական Սուլթանատների դեսպանատունը։ Այսօր մեր հյուրն է Հայաստանում Միացյալ Իսլամական Սուլթանատների արտակարգ և լիազոր դեսպանը։ Ողջույն ենք նրան։ Bismillahirrahmanirrahim. Hanun hor yev ortvo yev hokvuin serpo. Au ya ya palwa ya humba ya. Vaya. Paron artakar despana shnorakalutyun e het mir tsakatagrin vor nshanakvel e vorpes artakar despan aynpisi artakar yerkrum inchpisin Hayastan ashkharne. Baya ula ya o ya hom baya holo ya o ya chimba ya holo ya ma. Նա ասում է, որ մեր ժողովուրդների սերն ու բարեկամությունը գալիս է դարերի խորքից, և նա դրանում համուզվեց, երբ լսեց հայ ազգի սիրված երգիչներին. Այո, նա ասում է, որ նրանք նպաստում են հայ իսլամական երգի զարգացմանը, և որի համար նա այսօր իր խորի երախտագիտությունն ուզում հայտնել։ Նա ասում է, որ իսլամական մշակույթի արմատները ներթափանցել են ոչ միայն հայ արվեստ, հայ մշակույթ, այլ սփռվել են ամբողջ աշխարհով մեկ։ Եվ նա ասում է, որ ի ապացույց դրան նա կներկայացնի մի քանի նմուշ իսլամական երաժշտական արվեստի։ Խնդրեմ, ունկնդրենք նրան։ Ինչպես կրայեցիք, սա մի փոքրիկ հայ իսլամական երգի մի փոքրիկ նմուշ էր, հայ իսլամական երգի երաժշտական մի փոքրիկ նմուշ։ Շարունակենք։ Happy birthday to you, happy birthday to you. Կարծում եմ արդեն կրայեցիք, որ սա արդեն իսլամաամերիկյան երաժշտական արվեստի մի փոքրիկ նմուշ էր։ Ах, по детства жемчужина у моря, ах, одесса, ты знал много горя. Краецик, сайл, исламарусакан, ерештакан, арвести ми покрик, намушеш. Айо, амбахайо! Айо, айо. Ев верчум, парон артакар деспана, узмец усадрел, айсан камартен, ми мец, катав мец, намуш, итала исламакан, ерештакан, арвести, хантрем, ункандрек, наран. Serena dopo tempesta
quell'aria fresca fa regina festa. Che bella cosa una giornata e sole. Leo Asala. Oh yeah, hello. Asala. Ես պարոն արտակարգ դեսպանին ասացի, որ ինչ նա երկում էր բեմի վրա, ինձ երկտող եկավ դահլիճից, զգուշացնում եմ, որ դահլիճում նստած են հայ թերորիստներ, դրա համար ներող կլինեք, նա առանց հրաժեշտի հեռացավ. Angeles, Yerevan, Eagle Rock. Is something in Sharakara? Occidental College, Petervari Tasnutin, Tasninin, Yev Marti Chorsin, Yerequan Sham Yotin, Isk, Petervar Tasninin, Yev Sham Chorsin, Yev Sham Yotin. Չգալացողի չասկացան։ Արես կարը հատ թուղթուկ իր արեց ինձ։ Ուվայ։ Ինչպես տեսնում եք, Լոս Անջելեսում նույնպես շատացել է մուրացկանների քանակը։ Հետաքրքիր է իմանալ, թե ինչ կարծիք են այս ամենի մասին նրանք, մուրացկանները։ Ինչ եք անում այստեղ։ Հիա։ Հայ ես այախ մեջամ, ու ես կու ծավըք տարեմ, ծավըք տարեմ մեր մետ կամերաս պաչը մեր, մեր մոյ, ես կու ծավըք տարեմ, ինչ եմ անում այախ մեջալ, ինչ պտի անեմ, պատմությունը տեսա, ինձ համար երև անում, լստած փող էի հավակում, մեկը եկավ թուղթուկ իր անետ ու գնաց, էդ թղթի վրա երկրած էր, Երևան, Լոս Անջելես, Երևան, Eagle Rock. Չե գալացողի, ալա ես էլ հավատացյալ մարդ եմ, աղբերջան, վերջի կոպեքները սիրար վրա դրեցի, տոմս առա, Երևան, Լոս Անջելես, Երևան,
տեղեկնե Լևոն Թրավելով թերցրին ինձ։ Ախ դե ջալեկ աստե ոչ դիմավորող կա, ոչ բանկ, անգե կարնավերը մետ իգլ ռակն է մանգալ, էտ իչա, էտ իգլ ռակը իչա, տեծ է չասկացա, լավա ես տեղեկին հանդիպեցի, այս ես ջիգյանով տեղեկել, գրիշ, հարա, մեկի ամնը գրիշ եմ դրե, մեկի ամնը վրեժ եմ դրե, մյուս ամնը գագո եմ դրե, սրած անունները չգյոգեցի, հոյակապ տեղեկին, բայց մի կոպեկ փող չեն աշխատում, այ Երնեք չեր երևան, հստած ինձ համար հանգիս փողի հավակում։ Հայ ժողովուրդը, աղա ժողովուրդը, սրանց պես չես ամերիկացիների պես, ոչ ջիգյան ունեն, ոչ թոք ունեն, այ աղբեր ջան, հիմի որոշել եմ ես տղեկին տանեմ հետս երևան, հա, ինչ ա եղե, կգան իմ հետ փող կաշխատեն, կլողացնեմ, կուտացնեմ, ինչ ա եղե, գրիշ ջան, հա, ծավը տանեմ, գրիշ ջան, ուրեմն քեզ լավ գործի եմ դնելու, ուրեմն կնստես Ամիրյանի ու Սմերդլովի անկյունը, եղավ, օքեյ, օքեյ, հա, վրեժ, ես է վրեժը սա, ծավը տանը, ես է վրեժը սա, վրեժը, հատ պատլա, ես վրեժը սա նստացնելու եմ ուրեմն Տերյանի ու Թումանյանի անկյունը, կարապի լճի մոտ, հիշարա, կարապի լճի մոտ, օքեյ, If you say so. I didn't chat the vara. Hello, all you say gagota. It's gagulikita. Who did you gukita? It's gagulikita. Gagota and do a metro imote septelu. I sent object. I am okay. Okay. Tell me at the end of the glass. Давай. Amen. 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 Yeah.